Ծանր քաղաքական շաբաթվանից հետո ճիշտ ժամանակն է ամփոփելու քաղաքական պղպջակները։ Խորհրդանի 4 ընտրությունների ու քննարկումների ժամանակ քաղաքական գործիչները անսահման հնարավորություն ստացան մտածրվելու։ Հենց այդ ընտրություններին էր, որ Գևորգ Պետրոսյանը քվեարկելուց հետո մոռացավ քվեաթերթիկը, իսկ Հակոբ Հակոբյանը քվեաթերթիկը կորցրեց բազմոցի տակ։ Ձեզ ենք ներկայացնում շաբաթվա քաղաքական մտածրիվները։ Մտածրիվներն այս շաբաթ սկսվեցին ու ավարտվեցին խորհրդարանում։ Գլխավոր ցակուցիվը ամենակարևոր օրվան ընթառաջ էր։ Ում հետ բարև բառնոց ունեմ, ասում եմ, լսի, կարո՞ղ դուք իսկականից սատանայական ուժ եք։ Փաշինյանը միտքն ավարտեց, հանրապետականի մասին խոսեց, պատմությունը բրոշկայի մասին է, պատասխանը Վահրամ Բաղդասարյանից։ Հանրապետականները միայն բրոշկով չեն հանրապետական, մենք ունենք առանց բրոշկի հանրապետականներ, ունենք ծրտյալ հանրապետականներ։ Հրայր Թովմասյանի սահմանադրական դատարան տեղափոխվելու առիթով Շարմազանովն անկեղծացավ։ Ինչպես ասում է Բրիտանիայի նախկին վարչապետ Մարգարետ Թետչերը, եթե նույնիսկ Հրայր Թովմասյանը ծովի վրայով քայլի, հրայրի կմեղադրեն լողալ չվարալու մեջ։ Թովմասյանին գովեցին, բայց մի մասին չհամոզեցին։ Քաղաքականությունից հեռացող պատգամավորը իր դեմ քվեարկածների առիթով խոսեց. 27 դեմ ձայները ես դիտարկում եմ որպես ձայներ, որ մարդիկ չէին ուզում, որ ես ազգային ժողովից գնամ։ Ասած ու գնաց, տեղը կլրացնի կուսակիցը։ Երկարատև դադարից հետո իշխանությունն ընդդիմություն զրույցներում մտածրվեց նաև Աշոտյանը։ Տարասարակ մատպետ չէ թափտալ ոչ ոքի վրա, դա վաղուց չի աշխատում։ Ու էլ թափ չտվեցին, Սերյան Սարոյանն էլ դահլիճից դուրս եկավ, լրագրողները հին պատմությունները հիշեցրին։ Այգեպանն ընտրեց բոլոր մրգերից բացի առաքեզի ծիրանը։ Մրգերը մնացին տեղում, ջուրն օդ բարձրացավ։ Ցա էլ ռուսական դեպատներից Ժիրինովսկին հունից դուրս եկավ, սթափեցրեց Սոբչակը։ Ոտ վիշ, ոտ իդիոտ, ուբերի ատսյուդա։